ԵԱԿ-ն համարում ճշնամտության մտնոլորթի կառավարումը եւ հաղթահարումը մեր տարածաշրջանում եւ տարածաշրջանի խաղաղությունը եւ կայունությունը արձանագրում են որպես մեր երկարադեպ ռազմավարություն։ Հաջորդ գործոնը, որը ԵԱԿ-ն ազդեցություն կարող է ունենալ մեր անվտանգության համակարգում՝ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն է և մենք ընդգծում ենք համանախագահության դերը Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման և Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցման գործում և մեր դիրքորոշումն այն է որ ՀՀ-ը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով խաղաղ բանակցային գործընթացի լիարժեք վերականգնումը եական գործոն է տարածաշրջանային կայունության և անվտանգության ապահովման իմաստով Այս առումով հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ընդգծել, որ կառավարության ծրագիրը ըստ այության որոշակի դիրքավորում է ձևակերպել ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների Հուլիսի 29-ի հայտարարության նկատմամբ այն առումով, որ մենք մեր ծրագիրը և ցրագրային դրույթները ձևակերպել են այնպես որเปզի այն մաքսիմալ համարժեք լինի լեռնային Ղարաբաղի հակամարտության կառավարման բանակցային գործընթացի վերականգնման վերաբերյալ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության կոչերին ես ուզում եմ հիշեցնեմ որ հուլիսի 29-ի հայտարարության մեջ Համանախագահները վերահաստատել են հակամարտության բոլոր մնացած հիմնական հարցերի բանակցված համապարփակ եւ կայուն ղեկավարման առաջարկությունը եւ կողմերին կոչ են արել հնարավորինս շուտ վերադառնալ բանակցություններին համանախագահների հովանու ներքո։ Համանախագահները կրկնել են իրենց հովանու ներքո երկ կողմ սուղակի խորհրդակցություններ կազմակերպելու առաջարկը, որպեսի կողմերը վերանային եւ համատեղ համաձայնեցնեն կառուցվածքային օրակարգը մանակցությունների արտացոլելով իրենց առաջնահերթությունները առանց նախապայմանների հետեւաբար մենք կառավարության ծրագիրը ձևակերպելիս հավێتքն առել այս համանախագահության այս առաջարկը եւ Ծրագիրը ձևակերպել ենք այնպես, որเปզի այն համահոնջ լինի բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելու համանախագահաների կոչին եւ նախապայմաններ չենք առաջադրել եւ ընդհակառակը ամեն ինչ արել ենք որเปզի բանակցային պատշաճ միջավայր ձևավորելու համար անրաժեշտ մեր անելիքները ձևակերպենք եւ ց, բանակցային գործընթացը որևէ կերպ խոչընդոտելու որևէ դրսևորում եւ միտում արտահայտված չլինի կառավարության ծրագրում